Վանաձորում լայն թափով շարունակվում է ճանապարհների բարեկարգումը։ Պետ բյուջեի միջոցներով և սուբվենցիոն ծրագրերով իրականացվող աշխատանքների ընթացքին հետևում է տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարը։ Վանաձորը լինելով մեր երրորդ քաղաքը, բավական փողոցներում լրջագույն խնդիրներ ունի, քաղաքային մի շարք ենթակառուցվածքներ վաղուց հիմնանորոգման կարիք ունեն, և մենք փորձել ենք այս տարի կառավարության աջակցությամբ լրջագույն ուշադրություն դարձնել Վանաձոր։ 2023-ին պետ բյուջեի ֆինանսավորման համայնքում կհիմնանորոգվի մոտ 6 կիլոմետր ճանապարհ 1.75 միլիարդ դրամ արժեքով, որոշ փողոցների շինաշխատանքներն արդեն մեկնարկել են։ Այս ճանապարհները շուրջ կես դար չեն վերանորոգվել և կերժացնի մեր քաղաքացիների երթևեկությունը, զբոսաշրջության գրավչությունը կբարձրանա, աշխատանքները գոհացնող են, ճանապարհաշինարները մեզ խոստացան, որ ըստ նախատեսվածի կավարտեն շինաշխատանքները, և նախարարն էլ իր հերթին խոստացավ, որ բացի այս ճանապարհները նոր ճանապարհներ պետք է կառուցենք։ Վանաձորում պետական միջոցներով իրականացվող ճանապարհաշինական մի շարք ծրագրեր այժմ մրցութային կամ նախագծման փուլում են։ Նախատեսվում են հիմնանորոգել Սպիտակից և Դիլիջանից դեպի Վանաձոր ճանապարհները։ 2022-ին Կարեն Դեմրճյան փողոցի նորոգման համար հայտարարված մրցույթը կայացել էր Կապալարուի հետ, պայմանագիր էր կնքվել, ապա լուծարվել հայտարարվել էր նոր մրցույթ, որը հաղթած ընկերությունն էլ հիմա սկսել է քաղաքի Բանուկ փողոցի նորոգումը։ Մենք փաստացի Վանաձորում ունենք 5 փողոց, որոնց նախագծերն ունենք, և որոնցից 3-ի պարագայում ունենք շինարարական ընկերություն, 4-րդը կարծես հիմա արդեն մրցույթն ավարտվել է, շինարարական ընկերություն կունենանք, 5-րդը մրցութային փուլում է, մարզպետարանի և համայնքի կողմից ունենք ևս 2 կարևոր փողոցի իրականացնելու առաջարկ ընդունել ենք, նաև այսօր այդ փողոցը տեսավոր իսկապես հիմնանորոգման կարիք ունի։ Վանաձորում ճանապարհներ են նորոգվում նաև սուբվենցիոն միջոցներով։ Ընթացքի մեջ են Գարեգին Նժդեհ, Հենրիկ Զաքարյան, Հրաչյա Ներսիսյան և Ավետիք Իսահակյան փողոցների շինաշխատանքները, ընդհանուր 10 կիլոմետր երկարությամբ։ Կատարում ենք հիմնանորոգման աշխատանքներ, ջրատարերի նաև փոխարինում նորով, 2 շերտ ասֆալտապատում են կատարում 6 և 4 սանտիմետր հաստությամբ, ինչպես նաև մայթերը, սալիկները բոլորը վերանորոգվում է բարձր մակարդակով, ամեն ինչ կատարում ենք, որ նորմատիվները պահպանենք ու ժամանակից շուտ հանձնենք մեր բնակիչներին։ Պատասխանատուները վստահեցնում են, մինչև տարեվերջ վանաձորցիներն ավելի բարեկարգ ճանապարհներով կերթևեկեն։ Սերինե Սերոբյան, Թերեզա Հայրապետյան, լուրերի համար։